Ինչու պաշտոնական տեղեկություններ չեն հրապարակվում զոհերի, վիրավորների, գերիների թվի մասին, երեք մակում խոսվում էր տասնյակ անհետ կորածների և գերեվարվածների մասին, դուք եք կոչանում հետևել պաշտոնական տեղեկատվությանը, պաշտոնական լրահոսին, իսկ ինֆորմացիայի վակումը, ինչպես գիտեք, լցվում է տարատեսակ ոչ պաշտոնական տեղեկություններով, երբեմն սահմերկեցուցիչ, երեք ու կես օր անց, ինչու չեն ճշտվում այդ տվյալները, եթե կան, խնդրում եմ հրապարակեք, եթե ոչ, ինչու չեն հրապարակվում։ Տվյալները ճշտվում են, կհրապարակվեն բացառապես, վերջնականապես ճշտված տվյալներ, իսկ տեղեկատվական վակում չի կարելի կոչել այս իրավիճակը, որովհետև ժամանակ է պետք հստակ տվյալները ճշտելու համար և հստակ հանրությանը թվեր ներկայացնելու համար, իսկ վակումի, ձեր նշած վակումի հետևանքով այնպիսի տեղեկատվություններ, որոնք կհամապատասխանեն և կհայտնվեն և չեն համապատասխանի ուրեմն իրականությանը, կարժանանան իրավական խիստ գնահատականների։ Շնորհակալություն։ Մի բան ես հավելեմ, եթե հետևում եք նաև այլ պատերազմներ տեղեկատվության հետ կապված, ռուս-ուկրաինական օրինակ, հետևում եք նման տեղեկատվությունը ինչպիսի արագությամբ ներկայացում իրենց հանրությանը, բացարձակ ճշտումներից հետո, եթե որևէ մեկ ճշտված տեղեկատվություն հայտնվի այս իրավիճակում, դա շատ ավելի մեծ վնաս կբերի հակամարտող կողմերի հենց ուժային կառույցներին, որովհետև դա շատ բարդ խնդիր է, դիկին Աստղիկ, շատ բարդ խնդիր է, հիմա ենթադրենք անհետ կորածքան, դու կարող եք ասեք նրանք մահացած են թե ոչ, մենք կասենք այն ժամանակ, երբ որ կճշտենք, շատ պարզ տրամաբանությունը, շնորհակալություն։ Աստղիկ ջան, մեկ րոպե, Աստղիկ ջան, վերջում, եթե ժամանակ մնա, էլի հարցեր կարող եք տալ։ Հաջորդ հարցը ֆակտորեմ, Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Ստեղ եմ, պան Քոչարյան, 105 զոհի հետ կապված, այսինքն այդ թիվը արդեն պաշտոնական հայտարարվել է, այդ 105 զոհվածների մարմինները նույնականացվել են, այսինքն ճանաչելի են, հարազատներին փոխանցվել են, այդ մասով գոնե ինչ ինֆորմացիա կա, անունները դրանց ինչու չեն հրապարակում։ Շարժ ջան, 105 զոհ թիվի որ ասվել է, դա նշանակում է, որ դա այլևս իդենտիֆիկացման փուլ չունի անցնելու, այսինքն անուն ազգանունով դրանք հերթով կհրապարակվեն, եթե ամբողջությամբ չեն հրապարակվել։ Ընդհանրապես հրապարակված չի, պարոն Քոչարյան։ 105 թիվը ասում է, որ զոհերը, եթե մենք ճանաչել ենք, նշանակում է, մենք գիտենք, թե ով մարմին ու պատկանում։ Այդ դեպքում անուն ազգանունները այդ 105-ի, դրանք ինչու չեն հրապարակվում։ Կհրապարակվեն, շարիք։ Երբ։ Այսինքն հիմա ի՞նչն է խնդիրը, պարոն Քոչարյան, եթե իդենտիֆիկացման խնդիր չկա։ Ես կարծում եմ, խնդիրը խնդիր չլինելու մեջ է, այսինքն այդ ընթացակարգերը ճանաչել, պատրաստել, տեղեկացնել, դրանք հերթականությամբ կլինեն։ Այլ հարցեր։ Ես ներողություն էլի, մի բան հավելեմ, Ժողովուրդ ջան, հարգելի գործընկերներ, ռազմական իրավիճակ է և յուրաքանչյուր գործողություն պետք է վերջնականապես ուրեմն ճշգրտված լինի, յուրաքանչյուր տեղեկատվություն վերջնականապես ճշգրտված պետք է լինի, հստակ տեղեկատվություններ պետք է հաղորդվեն հանրության։ Այո, դրանք կարող են տևել մի քանի օր և դրանք տևելու են մի քանի օր, երբ որ կլինի հստակ տեղեկատվությունը, տեղեկատվությունները կհրապարակվեն, հիմա ուն ազգանուններ և այլն և այդպես շարունակ, մեր զոհված քույրերի և եղբայրների ընտանիքները պաշտպանության նախարարության կողմից տեղեկացվում են դրա մասին, և ես չեմ հասկանում ձեր այդ պահանջը, որ այդ մարդկանց անուն ազգանունները օր առաջ հրապարակվեն, երբ որ հստակ ամեն ինչ կլինի կհրապարակվի, ռազմական իրավիճակը և մենք առաջնորդում ենք ռազմական տրամաբանությամբ, և ես խնդրում եմ, որ լրջորեն վերաբերվենք այս ամեն ինչին և ավելորդ ուրեմն էմոցիոնալ նաև բնույթի հարցադրումներ չանենք այս իրավիճակը։ Մի ճշտող հարց էլ կներեք, այսինքն վերջին տվյալը, որ մենք պաշտոնական մինչև այս պահը ունենք, 105 զոհվածի այս թիվն է ու վերջ, այսինքն գերիների, ոչ մի այլ պաշտոնական թիվ մենք այս պահին չունենք։ Մի վերքեն, Շաղիկ ջան, ուրեմն 105-ը դա հստակ մահացածների թիվն է, բայց դա կարող է փոխվի, ինչի հաշվին, մենք ունենք անհետ կորածներ ևս X քանակի, և նրանց հայտնաբերելու կամ ճշտելուց հետո պարզ կլինի մահացածները, անհետ կորածները և գերեվարվածները։ Եվ ասեմ, ինչու թիվը չի հրապարակվում ամբողջությամբ, որտև 105-ի մեջ
կան դիակներ, որոնք գտնվում են այնպիսի տարածքում, որը դեռ չի տեղափոխվել մեր տրոնի նման տարածք։ Հասկացաք։ Հաջորդ հարցը 24-ն ուս խնդրեմ։